Քաղաքականության մեջ բռնությունը բոլոր առումներով միայն բռնապետի անելու գործ է։ Կողմից ուզում եք նայեք։ Ընդդիմության կողմից էլ է դա բռնապետական վարքագիծ, իշխանության կողմից էլ։ Առհասարակ, ցանկացած գործողության մեջ ես իմ կյանքում միշտ այդ գծի, այդ ուղղության հետևորդն եմ եղել, հավատարիմ, ու խորհուրդ եմ տալիս, հավատացեք, դա ավելի լավ է։ Երբեք մարդուն չի կարելի ստիպել որևէ բան անել, անկախ նրանից, այդ մարդը դուք իշխանություն եք վերցնում, չգիտեմ, դասախոս, դա սովորաբար օրինակ դասախոսներն էլ, որ դասախոսին են ուսանողները շատ սիրում, որը ոչ թե գալիս է մտնում է լսարան ու ստիպում է իր դասախոս լինելուց բխող դիկտատը լսելուն այդ է ստիպում, այլ բացատրում է, լսարանի հետ հարգալից է, սիրով է, եւ այլն, եւ այլն։ Նույնը քաղաքականության մեջ է։ Ստիպողաբար բաներ անելը շատ վատ տեղ է տանում, շատ վատ տեղ է տանում։ Եթե դու գնում ես այդ ճանապարհով, դու վաղը մյուս օրը նույն ճանապարհով հետ են ուղարկելու քեզ։